Արև ցեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերը հերթական թողարկումն է այսօր եթերով։ Լուրեր Արևմտյան Հայաստանն։ Լոզանի պայմանագրի ժամկետը լրացել է Թուրքիան ազատ է ուրիշի բաշարները գրավելու համար։ Հայաստանի Հանրապետության վարչապետը բարձրագույն այցով ժամաներ է Վրաստան։ Արցախի մեջ դպակրվող Վարդանանք հոգևոր մշակութային թերթը 1 տարեկան է։ Իրավիճակը Սուրյո մեջ 1878 թվականի այսօրը գնկվեցավ Սան Ստեֆանոյի պայմանագիրը։ Արևմտյան Հայաստանի Գարին, Իգտիր, Արդահան, Աղրը, Երզենգան անկյուններում մեջ քառնան առաջին օրերուն կսպասվի ցյունախառն անցրև։ Գարսը քառունը թիմավորեց ցյունի արատեղումներով, այնտեղ ծառերն ու բույսերը ծածկվերեն ցյունով, վարորդները գերթևեկեն վերահսկվող ճամփաներով։ Ցմերվա ամիսներում բարձրաթիր վայրերում մեջ սնունդ հայթաթելու դժվարություն ունեցող լեռնային այծերու հոդը իջեր է դերսի մի թաղ աղքեդին ափը։ Ցմերվա ամիսներու բարձրաթիր վայրերում մեջ սնունդ հայթաթելու դժվարություն ունեցող լեռնային այծերու հոդը իջեր է դերսի մի թաղ աղքեդին ափը։ Քաղաքացիները հասուցած են նկարել լեռնային այծերու հոդը։ Վանի Պաշկալ ղեկավարի մեջ տեղի ունեցած երկրաշարժի հետևանքով դուժած վայրի մեջ տեղի ունեցել է ցյունահյուս։ Վանի քաղաքապետարանի թիմերը լծվել են աշխատանքի ճամփանփանալու ուղղությամբ, այժմ ճամփանփած է երթևեկության համար։ Թուրքիա նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանի գլխավոր օգնականը նշել է, որ Լոզանի պայմանագիրը, որով ավարտվեցավ Օսմանյան կայսրության և թաշնագիտներու միջև եղած հակամարտությունը և ստեղծվեցավ ժամանակակից սահմանը Թուրքիա և Հունաստանի միջև, լրացեր է։ Թուրքիան թույլ տալով խլելու բաշարներ, ներառյալ Իրաքի հյուսիսին գտնվող բնական բաշարները։ Էրդողանի քաղաքնիկներուն դիրաբեդով Մաքսուտ Սերիմը 2013 թվականին քաղաքնալսված հերախոսազրույցի ընթացքին իր ընկերոջը ասել, որ սա այն դարին է, երբ Լոզանի պայմանագրի ժամկետը կլրանա, և Լոզանի պայմանագրի հոդվածները կգործեն իրենց ուժը, և գտնե, որ Թուրքիան գրնադիրանալ ստորգետնյա բաշարներուն ներառյալ հանքավայրերու Իրաքի հյուսիսին։ Պայմանագիրը ստորագրվել է Զվիցերիո մեջ 1923 թվականին և անոր համաձայն թրվեցան սահմանային կիզեր Թուրքիա և Հունաստանի միջև։ Նորդիկ մոնիտորի կողմը ցերկ բերված քաղաքնալուսումը կրանցվեր 2013 թվականի հունիսի 5-ին ժամը 19:24-ին, երբ թուրք թադախազները գեդակնեին Սերիմի կորձը որպես խարթախության ցանցի անդամ, որուն նաև ներգրավել են պետական փարսաստիճան պաշտոնյաներ, ներառյալ Էրդողանն ու անոր ընտանիքի անդամները։ Թադարանը քաղաքնալուսման թույլ դվությունը տված 2013 թվականի մայիսի 27-ին թիվ 2012-656 քնության կորձով, ամբողջական հոդվածը հասանելի է մեր կայքեն։ Վրաստանի հետ հարաբերություններու հետագա զարգացումը Հայաստանի արտաքին քաղաքականության ամենակարևոր առաջնահերթություններու շարքին է։ Ինչպես հաղորդ է Արմեն Պրեսը, Վրաստանի վարչապետ Գյորգի Քախարյայի հետ հանդիպում են ԵԶԼՄ-ներու հետ հանդիպման ընթացքին, այսօր մասին ասավ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Առավել քան համոզված են, որ անոր համարքոյություն ունին բոլոր նախատրիալները։ Գասկաձևեր է, որ թարերու խորքեն եկող բարեկամությունը, որ խարսխված է ընդհանուր արժեքներու և պատմական ժառանգության վրա, ամուր հենք և բարարղ հող կստեղծե մեր համագործակցության համար, նշեց Փաշինյանը։ Հայաստանի Հանրապետության վարչապետը արձանագրել է, որ այսօր Երևան եկած են նոր կորձոններ, որոնք անկակտելի կդարձնեն հայ-վրացական բարեկամությունը և ավելի կամրապնդեն համագործակցության ցկտումը։ Արցախ պրեսի թղթակիցի հետ զրույցի ժամանակ Վարդանանք թերթի հիմնադիր և գլխավոր խմբագիր Վովա Արզումանյանը ասել է, որ թերթ հիմնադրելու միտքը հղացել է 1 տարի առաջ փետրվարին, իսկ առաջին համարը լույս տեսել է մարտի 3-ին։ Անոր խոսքով սկզբնական շրջանին եղել են շարք մթժվարություններ, սակայն ան բոլոր խոչընդոտները հաղթահարել է։ Թերթը հասանելի է ոչ միայն ջարդարի բնակչության, այլև Արցախի և Հայաստանի բոլոր այն քաղաքացիներուն, ովքեր հետաքրքրված են հոգևոր ոլորտով։ Վարդանանք թերթի դպագիր դարբերակները գաբաովին Հայաստանի ազգային քրատարանին մեջ, իսկ էլեկտրոնային դարբերակները ազգային քրատարանի էլեկտրոնային գայքին մեջ։ Թերթին մեջ լույս կտեսնեն գրթության ոլորտի փորձակետներու հմուտ, մանկավարժներու և ընդհանրապես տարբեր բնակավարներու վերաբերող հետաքրքիր նյութեր։ Step News լրատվականը գահիտն է, որ սուրյական կառավարական ուժերը ավելցուցել են զինվորականներուն թիվը Իդլիբի շրջանին, ներառյալ 25-րդ հատուկ նշանակության ջոկատի մարդիկներով։ Աղբյուրը գահիտն է նաև, որ սուրյո ռազմաօդային ուժերը մարտական առաքելություն իրականացուցել են Նահանգի հարավին և օդային հարված հասցուցել են Սարմին քաղաքի մերձակայքին գտնվող թրքական ռազմական շարասյունին վրա։ Չհաստատված լուրերու համաձայն թուրք զինծառայողներու շարքին կան վիրավորներ և սպաննվածներ։ Թրքական բանակի մեկ այլ շարասյուն հատերը երկիր հյուսիսարեմուտքին գտնվող Բաբել Հաուա սահմանը։ Համաձայն Ալմաս դարգայքին շարասյունի գազմին մեջ կան ինչպես զրահաբատ մեքենաներ, այնպես էլ հրասայլեր և բուլդոզերներ ամրություններ կառուցելու համար։ Սարկավորումներն ուղարկվել են Ազաու ելերներու շրջակայք, ուր Անկարայի աջակցած ընդդիմության սինյալները կփորձեն թույլ չի տալ, որ սուրյական բանակը շարժվի դեպի Ալ-Քաբ Հովիդը։
1878 թվականի փետրվար 19-ին Ռուսաստանի և Օսմանյան գաստրության միջև Կոստանդնուպոլսո արվարձան Սան Ստեֆանոյի մեջ կնկվեցավ նախնական հաշտության պայմանագիր, որով ավարտվեցավ 1878-1878 թվականներու ռուս-թրքական պատերազմը։ Ան մեծ նշանակություն ունեցավ Բալկանյան ժողովուրդներու ազատագրման թրքական լուծեն և հայկական հարցի հայտնվելու միջազգային դիվանագիտության ասպարեզին մեջ։ Սան Ստեֆանոյի պայմանագիրի թրույթները վերանայվեր են Բերլինի կոնգրեսի ընդունված փաստաթուղթերով։ Պայմանագիրը ստորագրել են Ռուսաստանի կողմը Կոմս, Իգնանդեն ու Նելիթովը, Թուրքիա կողմը Սաուֆեթ Փաշան ու Սաուդալլաբեյը։ Սան Ստեֆանոյի պայմանագիրներով Չեռնոգորիան, Սերբիան և Ռոմանիան անկախճանցվեցան։ Բոսնիան և Հերցեգովինան ինքնավարությունը ստացան Օսմանյան գայստրության սահմաններուն մեջ։ Բուլգարիան կհրճակվեր ինքնավար իշխանություն մեծ դերություններու համաձայնությամբ, պայմանագրի հատուկ հոդվածով կնախադեսվեր վարչական փառենորոգումներ կատարել Արևմտյան Հայաստանի մեջ։ Պատերազմի աչող ընթացը Ռուսաստանի համար և Արևմտյան Հայաստանի մեկ մասին գրավումը ռուսական զորքերու կողմէ ազատագրական հույսեր ներշնչեցին նաև հայ քաղաքական շրջաններուն։ Ցավոք, Սան Ստեֆանոյի պայմանագիրը վերանայվեցավ մեծ դերություններով միջամտությամբ 1878 թվականի Բերլինի վեհաժողովին, սակայն այն պատմական նշանակություն ունեցավ հայկական հարցի հետաքանթացքին վրա, նոր պատմության շրջանին առաջին անգամ Հայաստան անվանումը ու հայերը գհիշադակվեին միջազգային թաշնակիրին մեջ։ Այսօրվա համար նախադեսած էինք այս կանը, հաջորդին ցեզի կներկայացնենք Դարոնցիներ Բայթո Աղբյուրի ստեղծագործությունը։Ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայ Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։